Բոնուսների հրաբուխ Աջարաբեթում։ Խաղա օնլայն և ստացիր բոնուսային 4 Toyota Camry, 25 iPhone 11 Pro և անսահմանափակ անվճար սփիններ։ Աջարաբեթ.am Միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ 24 TV ուղիղ եթերում են։ Բարեկամներ, մի քանի օր է քննարկվում է օրեր առաջ Հայաստանի արտգործ նախարար Զորաբ Նացականյանի բրիտանական BBC-ին տված հարցազրույցի մի քանի ուշագրավ շեշտադրումներ, խոսվում է այն մասին, որ սա տարբեր բնորոշումներ տրվեց այս հարցազրույցի հետ կապված, խայտառակից մինչև պրոֆեսիոնալ դիվանագիտական մոտեցում, բայց գերակշռում էին իհարկե սուր քննադատությունները։ Այսօր գլխավոր դիվանագետը երկրի որոշ պարզաբանումներ արեց, այսօր այս եւ Հայաստանի առջև ծառացած արտաքին այլ վտանգների մասին զրուցելու եմ արտակարգ եւ լիազոր դեսպան Արման Նավասարդյանի հետ։ Պարոն Նավասարդյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն ներառվելն ընդունելու համար։ Տեղին էին այն բոլոր քննադատությունները։ Հարկավ ճիշտ ասած, ես իր այսօրվա հայտարարությունները չեմ լսել, այնպես որ հիմնադրամ ձեզ իր պարզաբանումները։ Շատ լավ։ Դե գիտեք ինչ, այս բաժակի մեջ փոթորիկ է ջրի, մի բաժակ ջրում չափազանցացված է այդ բոլորը եւ չգիտեմ ինչու, եթե անդիմություն ուզում է անպայման հարվածած լինել արտաքին գործերի նախարարությանը, ապա սա ելևի ամենահարմար առիթն էր։ Եթե օբյեկտիվ մոտենալու լինենք, իհարկե մեծ հաշվով հաջող չէր զրույցը, այն առումով, որ եղան պահեր, եղան կետեր, որ պարզապես սայթաքումներ եղան մեր կողմից, բայց ամբողջ խնդիրը նրանում է, որ նման հարցազրույցներ եւ նման բանակցային գործընթացներ լինում են։ Գիտեք, սա կոչվում է ասիմետրիկ։ Մի կողմը ագրեսիվ հարձակվում է, անգամ սադրանքներ է բաց թողում, սադրանքներ է ստեղծում, մյուս կողմը պաշտպանվում է։ Սա կարծես թե այդ իր տպավորությունը ամենայն դեպս դա էր, հա։ Նացականյանը պաշտպանվում էր ավելի շատ, բայց եթե մի անգամից ասեմ, նա որպես պրոֆեսիոնալ դիվանագետ դուրս չէր գալիս այն շրջանակներից, պահելով իր ամենակարևորը լոյալությունը իշխանությունների եւ կառավարության քաղաքականության շրջանակներում եւ կարծես թե ամեն ինչ ճիշտ էր ասում։ Եթե այն չէ, ինչ որ պետք, ինչ որ մենք լսել ենք, ապա մեղքը պետք է փնտրել ոչ այնքան արտաքին գործերի նախարարի մոտ, այլև այն անձանց մոտ, ովքեր գծագրում են այդ քաղաքական սահմանները։ Պարոն Նավասարդյան, հասկանում եք, դիտքս կարողանում եմ հասկանալ։ Իհարկե, ես իլրում եմ ձեր ասածի, ոչ թե ընդհատում եմ, այլ տեսեք, հաղորդավարն ասում է, այդտեղ այո, այդտեղ հայեր են ապրում, բայց հողը հայկական չէ։ Այս պնդմանը ինչու չկա հստակ հակափաստարկ ու հակադարձ։ Դե ես ասում եմ, եղել են սայթաքումներ, նամիջապես այստեղ գիտեք շատ կոշտ պատասխան պիտի տար, մոռանալով եւ դիվանագիտական էթիկան, մոռանալով եւ բոլոր ցերեմոնիալային, այսպես ասած, նրբությունները պետք է նրան հավաց հասցներ, միանշանակ։ Սա արդեն հարցի մյուս կողմն է, բայց դա պետք է աներ եւ միայն դա չի։ Այնտեղ եղան մի քանի բաներ, Զանգեզուրը օրինակ, դա աղաղակող բաներ, սա մեկ, երկրորդը Արցախ-Հայաստան է։ Արցախ-Հայաստան, եւ վերջին հաշվով ինքը ասեց կարգավիճակ եւ հարց եղավ, ինչ կարգավիճակ, բացատրի թե ինչ կարգավիճակ։ Միթե պարչի կամ ուրեմն Ղարաբաղը մեզ հետ է, Արցախը կամ միջազգային իրավունքի սուբյեկտ է եւ սրա վրա կարելի էր խաղալ, կարելի էր ասել, ինքը փորձված է, ինչու այդպես եղավ, ես մի քիչ դժվարանում եմ ասելու, բայց ես նորից եմ կրկնում, դա այնպեսի մի արտառոց բան չի եղել, վերջին հաշվով դա ներողություն, միջպետական բանակցություններ չէին, BBC, որը կանխամտածված այդ մարդը պրո-ադրբեջանական գիծ էր վարում։ Այդ ամեն ինչը հասկանալի է, բայց ռադիոլեսողը կամ հեռուստադիտողը չի խորանում։ Ժողովուրդը չի խորանում, ասում, վայ, մեր հողերը տվեց արտաքին գործերի նախարարը, հիմա էլ ասում են, հանեք այդ մարդուն։ Հանեցիք է հետո։ Տեսեք ինչ է ասել գլխավոր դիվանագետը պարզաբանում որպես, հա, հարցի կարգավորման հիմքում այսօր իդեպ ընկած է Արցախի ժողովրդի անհատական, ընդհանրական իրավունքը, այդ թվում ինքնորոշման իրականացումը, Արցախի ժողովրդի անվտանգությունը, Արցախի ժողովրդի կարգավիճակը։
Եվ իմիջիայլոց հետաքրքիր էր, որ լրագրողի հարցին ի պատասխան պարոն Մնացականյանը ճնշող իր պատասխանի մեջ ժամանակ հատկացրեց Հայաստանում այդ քննադատությունների տարափին, ինչը վկայում է այն մասին, որ մենք ժողովրդավար երկրում ենք ապրում։ Կարծես նախկինում նման բան չկար։ Եթե չկար ինձ ուղեք, եթե կար, ապա արդյոք այստեղ կարևորը դա է, պարոն Նավասարյան։ Չէ, իհարկե։ Արտակ, գիտեք ինչ կա այդ ներքին բաները շատ քչերին է հետաքրում, դա թող դրանով զբաղվի հանրային դիվանագիտությունը։ Դու այնտեղ աշխատի այնպիսի արգումենտացիա, այնպիսի փաստարկներով խոսել, որը շատ են դա։ Վերջին հաշվով պետք է այնտեղ բացատրել, թե ախպեր ջան, դու ում ես պաշտպանում, ինչի մասին է խոսքը։ Երկու օր առաջ այդ մարդը ասում էր, որ Հայաստանը պետք է վերանա, որ թրքական աշխարհը մոտ։ Եվ դու լինելով քրիստոնեական միջնաբերդի ներկայացուցիչ այդպիսի բաներ ես ասում մեր ժողովրդի, մեր ուրեմն ապագայի եւ մեր անցյալի հետ կապված։ Այստեղ հնարավոր էր այդ բոլորը ասել, բայց ես դժվարանում եմ Միթե հնարավոր չէ օրինակ գներեք Բաքուն հիշել, Սումգայիթը հիշել, Մարաղան հիշել, լավ ի վերջո Սաֆարովը հիշել եւ Ապրիլյան Քարուրյան, ամենաները։ Հիմա գիտեք ինչ կա, երբ որ ես ասում եմ նա փաստորեն անում բացատրում է կամ շարունակում է այն արտաքին քաղաքականությունը, որ մենք հիմա կիրառում ենք, հենց դրա մասին է խոսքը, որ դա լավ չի արվում։ Ինչ ենք մենք կիրառում։ Չունես հայեցակարգ։ Ասել է օրինակ, քո ղեկավարը ասեց, հենց նախարարի վարչապետը ասել է Արցախը մերն է եւ վերջ։ Դու դրա շուրջը ձեր ասած դուք ասիք նախազգացին, փաթեթավորումը տուր։ Ասա թե դա ինչու է այդպես։ Ինչ է Արցախը Հայաստան չէ։ Ինչ է որ հիմա դուք հասկանում եք, շահարկում եք այդ բոլորը այսքան տարիների ընթացքում, երբ որ եղավ 2016 թվականը, ինչ է նման բաներ չէր եղել, անպայման ուզում են այս իշխանությանը հարվածած լինել։ Սրա մասին է խոսքը։ Սա գալիս է ասելու այն մասին, որ արտաքին գործերի նախարարությունը պետք է ունենա շատ լավ մշակված արտաքին քաղաքականություն ընդհանրապես պետական մակարդակով։ Իսկ դա չկա։ Մենք քանի անգամ ենք ձեր հետ խոսել, հայեցակարգ չկա, կոնցեպտ չկա, դոկտրինա չկա։ Ինչ որ ունի օրինակ Ալիևը, տեսեք, նա դրած տանում է, համառ կերպով իր գիծը տանում է։ Իսկ մենք ընկել ենք սիտուացիոն բաների հետևից։ Հիմա այս Զորիկը մի բան ասեց, հասկանում եք, ամբողջ հայազգը ոտքի է կանգնել։ Կամ փոխանակ ինչ է կատարվում հիմա Մերձավոր Արևելքում, ինչքան խնդիրներ կան, չէ՞։ Դրել ենք այստեղ դատարան, դատավոր, ներքին հարցեր, բաժանվել ենք իրար։ Ես պարզապես ցավում եմ այս բոլորի համար։ Այդուհանդերձ մենք կարողանում ենք ԱԳՆ-ն կարողանում է փաթեթավորել, թե ոչ վարչապետի տարած գիծը։ ԱԳՆ-ն արտակ կարոտ է եւ անհրաժեշտ է, կարծեմ հենց այստեղ ենք ասել, որ հեղափոխությունը, Թավշյա հեղափոխությունը առաջին հերթին գնար հասներ արտաքին գործերի նախարարություն եւ փոխվեր այն ամենը, ինչի մասին խոսվել է, քննադատվել է մի քանի օր առաջ ես ասացի, բոլոր առանցքային դեսպանություններում մնացել են Սերժ Սարգսյանի եւ անգամ Ռոբերտ Քոչարյանի նշանակած դեսպանները։ Իսկ ով պետք է իմպլեմենտացիա անի, այսպես բառ կա, հասկանում եք, կիրառի այն արտաքին քաղաքականությունը, որը դու ներկայացնում ես արտասահման։ Դեսպանությունները, դու ունես դեսպաններ, որոնք հոդաբաց չեն կարող խոսել, անգամ մայրենի լեզվով։ Ինչի մասին է խոսքը։ Նրանց փոխարինողներ ունենք։ Իհարկե ունենք, այնքան խելոք տղաներ կան այսքան տարվա մեջ հավաքված։ Որոշ բաներ արվեց, ասեմ, օբյեկտիվ լինելու համար ասեմ, երիտասարդ մի խումբ երիտասարդների նշանակեցին արաբական երկրներում դեսպանություն, բայց ես նորից եմ կրկնում, կան դեսպանություններ, որոնք անմիջապես կարիք ունեն ռեֆորմացիայի, կոպիտ ասած։ Ոչ միայն դա, ամբողջ արտաքին գործերի նախարարությունը, ես կարծեմ քեզ եմ ասել, 300 հոգի մարդ է պահում, 300 հոգի արտաքին գործերի կենտրոնական ապարատում, ինչի համար է այդ բոլորը։ Վերջին հաշվով, եթե մենք դառել ենք պարլամենտական երկիր, ասեք մի որոշում, որ պարլամենտը ընդունել է դիվանագիտության հետագա զարգացման համար, չկա այդպիսի բան։ Մի քանի առաջարկներ եղան, հիշում եք, որպեսզի նշանակումից առաջ հաշվետու լինեն, գան հաշվետու լինեն, ամբողջ այդ փաթեթը, որ ստորագրվում է միջազգային համաձայնագրերը, դրանք նայեն, այսպես ասած, քննարկվի այդ բոլորը, ինչ են կարել, ինչ չեն կարել։
Սրա մասին է խոսքը։ Դե փակ կառույց է, շատ են ասում։ Այստեղ հարցադրիչների հանրային չեն գալիս, չեն իրենքալվում, գոնե ԱԺ գնային, էդ էլ չընդունեցին, որ Դե հիմա ես չեմ ուզում նույն բանը կրկնացնել, ասել, որ այդ թանձր վարակույրի հետևում չգիտեմ ինչ է թաքնված, չի կարող դա լինել։ Հասկանում ես, եւ վերջին հաշվով մենք շատ ենք քննադատում նախկին խորհրդային առաջնորդներին, բայց մի հանճարեղ խոսք կա, կադրերն են որոշում ամեն ինչ։ Այո, շատ կարճ այս մասով մի հարցել ու անդրադառնանք ոչ պակաս ուշագրավ զարգացումների, ինչը մեր քթի տակ այսպես ասած տեղի է ունենում։ Հնչեցին նաև հրաժարականի կոչեր, պարոն Նավասարդյան, պետք է թե ծայրահեղացված։ Դե գիտեք ինչ կա, դուք նույն բան եք ասում, ինչ որ մի ժամ առաջ թերթերից մեկը ասեց։ Դուք ինչպես եք մտածում, նրան պետք է հեռացնել, թե չպետք է հեռացնել։ Ես նախ դատավոր չեմ մեկ, իրեն չեմ նշանակել երկու եւ վերջին հաշվով մի մոռացեք, որ կա, այսպես ասած, համերաշխության զգացողություն դիվանագիտական։ Ես պրոֆեսիոնալին հարցնում եմ, սա այդ կիքսն էր, որից հետո պետք է վերջ։ Այնքան կիքսեր կա այնտեղ, հասկանում եք, եթե այդպես նայենք, կառավարության կեսին պետք է ուղարկել տուն։ Այստեղ մի բան, ես վերադառնալով մնացակային մի շատ կարևոր պահ կա, որը ամբողջ բանի մեջ եմ ես ուզում նայել, համակարգային առումով։ Տեսեք, նա ասեց, որ ես, կարծեմ ասեցի, նա ասեց, որ ես անցնում եմ քաղաքականության։ Հա, բայց այդ քաղաքականության համար չկա այն հողը, որը կոչվում է արտաքին գործերի նախարարության սերտ համագործակցություն իշխանությունների, գործառույթների եւ պետության քաղաքականության հետ։ Իմիջայլոց ես նորից եմ կրկնում, սա միայն մեր մոտ չէ, սա շատ երկրներում կա եւ միայն այն երկրների արտաքին գործերի նախարարներն են, այսպես ասած, լիարժեք մասնակցում այդ գործընթացին, որոնք խորը դեմոկրատական երկրներ են։ Այլ երկրներում չկա, բայց ես ասեմ, որ անգամ Ռուսաստանի նման երկիրը, որը չէի ասի, որ դեմոկրատիայի, այսպես ասած, օրինակ է, հա, Լավրովը, եթե Լավրովի ուշադիր նայեք, պրոֆեսիոնալները հասկանում են, նա ոչ թե, ասենք, հակառակն է գնում կամ առարկում է Պուտինի քաղաքական կուրսին, այլ հաճախ նա ուղղորդում է։ Դա եթե ուշադիր հետևեք կտեսնեք։ Սա է պրոֆեսիոնալիզմը, հասկանում եք։ Այլապես ես նորից կարող եմ ասել Ժյուլ Կամբոնի խոսքերը կասենք, որ եթե դիվանագետը այդպեսին չէ, ինչպեսին մենք ասում ենք ձեզ, նա ընդհանրապես փոստատար է։ Ակնարկում եք, որ պետք է մենք ուղղորդենք, այսպես ասած, նրբորեն։ Չէ, իրանք պետք է իրենց ուղղորդեն։ Եվ պետք է ամենակարևորը դիվանագիտության այսօրվա դիվանագիտություն անհնար է առանց հանրային դիվանագիտության հետ սեր տանդեմ կազմելու։ Եթե դա չեղավ, եթե փակվեց արտաքին գործերի նախարարությունը եւ չօգտագործեց այս բոլոր ռեզերվները, այստեղ եւ Սփյուռքում, իսկ մենք այդ հնարավորություններ ունենք, սա կոչվում է soft power-ի օգտագործում, չէ՞, փափուկ ուժի։ Մենք երբեք չենք ունեն։ Ինչի համար հիմա հարցը պետք է հասներ նրան, որ ինչ որ մի լրագրող BBC-ից կարողանար ինչ-որ բաներ անել եւ տոն տար։ Հիմա հասկանում եք, այդ BBC-ի գլխին այնքան պետք է հակառակ բան թափվեր մեր կողմից, մեր այդ ուժի ներկայացուցիչների, որոնք շատ են։ Հենց դուք հանրային դիվանագիտության լավագույն ներկայացուցիչներն եք։ Դե մենք անում ենք մեր ներածին ուժերի, այսինքն մենք էլի պետք է ավելի շատ անենք։ Շատ արեք, հա։ Կանենք էլի շատ եւ կնպաստենք մեր երկրի կայունացմանն ու զարգացմանը։ Պարոն Նավասարդյան, քիչ է ժամանակը, տեսեք, ինչ եք ասել դուք Պուտին-Էրդողան հանդիպումից հետո։ Մեր գլխին իրոք վտանգ է կախված։ Հայաստանը խանգարում է պանթյուրքիստական քաղաքականության իրագործմանը։ Մի փոքր կբացեք փակագծերը, որովհետեւ այս հանդիպումից հետո սա նախադեպը չուներ, եթե չեմ սխալվում, 6.5 ժամ։ Սա մի փոքր հնարավոր չէ բացել, որովհետեւ սա ամբողջ մի քաղաքական հսկայական երևույթ է, ինչ որ հիմա կատարվում է, հա, եւ դրա արտահայտություններից մեկը եղավ Սիրիայում, հա, դա շատ լուրջ խնդիր է, որը պետք է դառնա մեր արտաքին քաղաքականության համար մեկ հարցը, ոչ թե այնտեղ Զորիկը սա ասեց, նա ասեց եւ այլն։ Խոսքը ինչի մասին է, տեսեք, Սիրիան, երկու բառով ասեմ, Սիրիայում տեղի ունեցավ այն, ինչ որ 20 թվականին, շատ լավ գիտեք դա, ազգային ուխտ որոշման կամ
կամ փիլիսոփայության իրագործման կարևոր փորձերից մեկն էր։ Իմիջիայլոց դա երիտ թուրքերի ընդունածն է Քեմալ Աթաթուրքի ժամանակ եւ սա վերաբերում է ուրեմն երկրի Թուրքիայի սահմաններին եւ տարածքներին։ Հիմա ինչ որ նա կարողացավ այդ բուֆերային տարածքը ստեղծել, սա իմ կարծիքն է։ Սա հեղուն գնացող նպատակներ ունի։ Սա գալիս է մինչև եթե լավ պատկերացնեք քարտեզը, չէ, մինչև Իրաքի սահմանը, նրանից են կողմ Մոսուլն է։ Նրանք անպայմանորեն պետք է փորձեն մտնել Մոսուլ, նույն քրդական ուժերի դեմ պայքարելու քողի տակ, որտեղ Մոսուլը դա նավթաբեր ամենախոշոր կենտրոններից մեկն է։ Այստեղ կարգին նավթ չկա, ես ձեզ ասեմ, որտեղ որ քրդերն են բան։ Սա մեկ։ Երկրորդը, եթե նկատել եք, ինչ որ Զանգեզուրի եւ մյուսների հետ կատարվեց, սա նշանակում է պանթյուրքիզմի քաղաքական կուրսի ռեանիմացիա, եթե կուզեք, վերականգնում եւ վերադարձ։ Սա շատ վտանգավոր բան է, ինչ որ Ադրբեջանը փորձում է Թուրքիայի հետ միասին անել։ Սա ինչ որ հիմա ասվեց, մի քանի անգամ այդ փորձը եղել է Զանգեզուրի վերաբերյալ եւ պանթուրքիզմի քաղաքականությունը, որը միջայլոց նեոիսլամիզմից բավական տարբերվում է եւ ուղղված է դեպի արևմուտք, դեպի արևելք ներողություն, փորձում է անցնել Հայաստանի վրայով։ Եվ այստեղ շատ հետաքրքիր է Ռուսաստանի դիրքորոշումը։ Լավրովը արեց հայտարարություններ, որ պարզապես մտածելու տեղիք է տալիս։ Ասում է, իսկ ով ասեց, որ պանթուրքիզմի կենտրոնը դա միայն Թուրքիան է։ Օրինակ մենք ասում է Ռուսաստանը չի կարող արդյոք մտնել թուրքական այդ միության կազմակերպության մեջ, որ Բաքվում եղավ, որտեղ այդ հայտարարությունը արեցին։ Ինչ է սա նշանակում։ Ռուսաստանը ինչ է ուզում անել այդ շարժման հետ։ Սրան պետք է շատ ուշադիր հետևել։ Եվ վերջին այսօր այստեղ ունենք համար մեկ խնդրեմ, բացի Զանգեզուրի խնդրից, դա Նախիջևանն է։ Նախիջևանի հարցը դա շատ լուրջ խնդիր է, որին մենք ամենայն լրջությամբ պետք է մոտենանք, որտեղ այնտեղ տեղի ունենում, մի քանի անգամ ենք ասել այդ մասին, տեղի է ունենում շատ լուրջ միլիտարիզացիա, շատ լուրջ անեքսիա Թուրքիայի կողմից։ Ադրբեջանը կարծես թե աստիճանաբար հեռանում է Նախիջևանից։ Նո պայմանական եմ ես ասում, այդ սահմանը գիտեք 13 կիլոմետր որ կա, որի կապակցությամբ պետք է հիշենք, որ վերացել է վիզային ռեժիմ Ադրբեջանի եւ Թուրքիայի մեջ, հիմա նրանք թափով մտնում են այնտեղ։ Ինչու։ Դե մտածեք, թե ինչու են մտնում։ Ուզում են Հայաստանը վերացնեն։ Ես հատուկ եմ պարզ խոսում։ Հա, դա պրովոկացիա է կանում։ Չէ, Հայաստանը վերացնելը դա այդքան հեշտ բան չէ, բայց սա լուրջ քաղաքական, այսպես ասած, հերուն գնացող նպատակներ է, նույն ուրեմն Ադրբեջանի հետ, գիտեք, որ 2010 թվականին նրանք ստորագրել են, ունեն ռազմական համաձայնագիր, հա, եւ գիտեք, թե ինչ է իրանից ներկայացնում ամբողջ այս գիծը M2 ճանապարհը Երևանից մինչև Ստեփանակերտ 60 կիլոմետր է այստեղից, հասկանում եք։ Արենի գյուղը, եթե տեսնեք, այստեղից այն լույսերը ոնց որ լինեն, հա։ Եվ հիմա երբ որ մեր, այսպես ասած, խելացիները ասում են, մենք այդ դեպքում Ռուսաստանին պետք է այստեղից հանել, եւ մենք բանին կբերենք, ամերիկացիներին կբերենք, հələ մի հատ էլ կմտնենք բան, կմտնենք ՆԱՏՕ, հա։ Ես անմիջապես հիշում եմ, թե ինչ հեշտությամբ Տրամպը քրդերին տվեց, այսպես ասած, փուրը, կոպիտ ասած, հա։ Այնպես որ պետք է մենք մեր խելքը գլուխներս հավաքենք եւ աշխատենք հնարավորինս լինել ճկուն բոլոր պետությունների հետ աշխատենք այնպես, ինչպես որ անք է, ինչպես որ անհրաժեշտ է, որպեսզի չընկնենք այս մսաղացի մեջ։ Էրդողանը հիմա նետվել է Ռուսաստանի գիրկը եւ արդյոք հակասությունները իրական են։ Ոչ։ Արևմուտքի հետ։ Գիտեք, նա սիտուացիոն դիվանագիտություն է, այսպես ասած, իրագործում, հա։ Տեսեք, հիմա այս բոլորից հետո պատրաստվում է գնալ հանդիպել Տրամպի հետ։ Երբ որ Տրամպը ասեց, այսպես կանեմ, այնպես կանեմ, ոչ մի բան էլ չարեց իմիջայլոց, հա։ Արդեն խեղդում էր տնտեսական առումով, չէ՞, բայց այդ բանը չեղավ, հա։ Ասեց, որ կհանեմ իմ մարտագլխիկները Ինջերլիկում 50 մարտագլխիկ ունեն միջուկային, հա։ Այսինքն ՆԱՏՕ-ից դուրս է գալի, դա էլ չեղավ եւ չի էլ լինի,
հա ես համոզված եմ որ Թուրքիան կխաղա այնքան ժամանակ կխաղացնի ռուսական քարտը Ամերիկայի դեմ եւ ամերիկյան քարտը Ռուսաստանի դեմ որքան դա իրեն անհրաժեշտ է այստեղ պետք է այնպես անել որ այդ բոլորը չթեքվի հարավային Կովկաս եւ մենք հանգարտ չունենանք այն վտանգները որը մենք զգում ենք ինչպես եղավ 20-ական թվականներին գիտեք հիմա ներողություն պատճառով դա եղավ հիշում եք ինչի համար Ռուսաստանը ինչալու սա Լենինի եւ Տրոցկու ծրագիրներ Չիչերինը դրան դեմ էր իմիջալու շատ հետաքրքիր է նրանք ինչ արեցին ասում Հայաստանը ինչ է դաշնակցականները դաշնակցել էին Դենիկինի հետ չէ դաշնակցել էին բուրժուական Հայաստանը, կապիտալիստական Հայաստանը Անտանտայի դաշնակից է դարձել։ Դե մենք էլ ունենք Ադրբեջան եւ Թուրքիա։ Դրա համար դնում ենք խաղակարտը նրանց վրա։ Տանկ ոսկի, տանկ զենք եւ այլն եւ այլն։ Եվ Ղարաբաղը տանկ եւ այնտեղ Նախիջևանը տանկ։ Սա է քաղաքական բաները։ Հասկանում եք, սխալները կրկնել երբեք չի կարելի։ Թուրքական թե թուրք-ադրբեջանական թակարդ է լարվում եւ լարվում է բացառապես Հայաստանի թե հեռահարթ իրախներ կան լարվում է Ռուսաստանի միջոցով պահելով արևմուտքի հետ կապերը փորձենք ամփոփել ձեր այս ողջ վերլուծությունը Դե գիտեք ինչ կա Ռուսաստանի հարցը որ այդ կան ասում են այդ կներեք պարոն Ավասարյան այդ հավաքին Զանգեզուրի մասին խոսվեց հա Էրդողանը իշատակեց ընդգծելով ադրբեջանական եղբայր հանրապետության տարածքների մասին եւ մի ակնհայտ իհարկե չնշվեց պանթուրքիստական նկարտումների մասին բայց բոլորիս համար էլ հասկանալի է թե ինչ նկատի ունեն այդ նկատի ունեն հիմնականում դա իհարկե դա կա հիմքում բայց ես չեմ կարծում որ դա հնարավոր կլինի գոնե այսօրվա ժամանակի եւ տարածության մեջ դա օգտագործել ակտիվ կերպով որտեղ ժամանակներ են փոխվել հասկանում եք եւ վերջին հաշվով այդ կա որ ասում են Ռուսաստան այստեղ կա մի շատ կարեւոր հանգամանք հա այս տարածքը ոչ միայն Հայաստանի տարածքը, այս Ռուսաստանի հարավային ֆլանգն է։ Ռուսաստանը միայն եւ միայն այստեղ կհեռանա այստեղից, եթե ուզենա եւ համաձայնի, որ թուրքերը գան այստեղ տերուտիրություն անեն։ Նման բան երբեք չի լինի։ Ինչքան էլ այնտեղ զենք տան, ինչքան էլ բարեկամանան, սա մեծ քաղաքական բազմա կոմբինացիոն խաղ է, որ երբեք Հայաստանը դրանից չի կարող տուժել, եթե մենք կարողանանք այստեղ ճիշտ խաղալ։ Արևմտյան Հայաստանը ինչպես կորցրեցինք, պարոն Ավասարյան։ Կամ այսօրով է Թուրքիային տար ասում, մտնում է ինքնորոշված պետության տարածք։ Հետևաբար ես չեմ խոսում ռուսական թողնության, ես խոսում եմ աշխարհակաղակական ուժային կենտրոնների թեթև աչք փակելու վրա։ Դե գիտեք ինչ կա, դա պետք էր որ աչք փակեին, հասկանում եք, ձեռնտու էր ասենք, նույն Ռուսաստանին Ռուսաստանի ամենամեծ խնդիրը այստեղ իր ունեցած դիրքերը Սիրիայում պահելն է եւ Ասադին պահելն է։ Սա Ռուսաստանը կարող ինչ որ հիմա եղավ իմիջայլոց, քանի որ այդ մասին ենք խոսում։ Սա Ռուսաստանի արտաքին քաղաքականության փայլուն քայլ էր, որ նրանք կարողացան թուրքերի ձեռքով հանել ամերիկացիներին այնտեղից։ Դա չի նշանակում որ ամերիկացիները վերջնականապես գնացին, ես չեմ հավատում այդ բաներին։ Ամերիկան հիմա ասում է ես հանում եմ զորքերը այնտեղից, բայց 3000 զինվոր ուղարկում եմ Սաուդյան Արաբիա։ Ճիշտ ժամանակն ու բռնեցին օգտագործեցին պես նախընտրական ընտրություն։ Բոլորն էլ աշխատում են ճիշտ ժամանակը օգտագործել, բոլորն էլ աշխատում են ճիշտ աշխատել, բոլորն էլ աշխատում են խելացի լինել, հա, եւ չի կարելի հիմար լինել։ Ինչ ենք անում մենք եւ ինչ պետք է անենք մենք։ Կարող ենք ինչ-որ բան անել։ Իհարկե կարող ենք անել եւ անում ենք։ Տեսեք, երբ որ ասում են որտեղ է ելքը, նույն Ղարաբաղի հարցում, չէ՞, նույն այնտեղ մյուս խնդիրների։ Կա այստեղ մի շատ բարձր ճշմարտություն։ Այսօրվա քաղաքական իրադրությունում միայն եւ միայն որքան էլ ցավալի հաղթում է ուժը, հա։ Մենք պետք է այնքան ուժեղանանք եւ դա մենք ունենք այդ հնարավորությունը։ Մենք պետք է այնքան ամրացնենք մեր ռազմական, տնտեսական, մշակութային բոլոր դիրքերը, որպեսզի կարողանանք, տեսեք ինչ եմ ուզում ձեզ ասեմ, ոչ թե կարողանանք խաղաղության հասնել, այլ խաղաղություն պարտադրել։ Այդպիսի բան կա։ 94 թվականին մենք սխալվեցինք։ Մենք չկարողացանք պարտադրել խաղաղություն հաղթած լինելով հանդերձ։ Հիմա պետք է գա մի կետ, որ մենք Ադրբեջանը
պատրաստ լինի համաձայնվի, հասկանում եք, խաղաղություն հաստատելու Պարոն Ավասարյանի 94-ին բանակը պարտադրեց խաղաղություն։ Դիվանագիտությունն ու քաղաքականությունը այ ինչը դե հիմա այնպես որ մենք մեր, չգիտեմ, հազարամյա պատմության բոլոր էջերում, բոլոր փառապանծ էջերում իդեմս բանակի ունեցել ենք պարտադրված հաղթանակ։ Այդ դիվանագիտությունն ու քաղաքականությունը թե ինչու սինխրոնիզացված չեն եղել կամ չեն ամրագրել։ Ուզում եք ասեք, դա այն դիվանագիտություն չունենք, դե 30 տարվա պետություն է, դրա համար դժվար է այնպիսի դիվանագիտություն ունենալ, ինչպեսին ասենք 300 տարվա պետությունները, պետք է սովորել պարզապես։ Դե հիմա մենք սովորում ենք, այդ քայլերն են։ Իհարկե սխալների վրա են սովորում։ Ինչ անել, հա, ռետորական հարց կա, հա։ Պետք է անել։ Շատ կարճ 1-2 րոպե ստեղծված իրավիճակը իսկապես վտանգավոր է մեզ համար, իսկապես թակարդներ են լարվում, այ շատ էսպես ձևակերպումներ են ընջում, որ լուրջ մտածելու տեղիք են տալիս։ Թուրքական նկարտումներ, ադրբեջանական ամենայն դեպս հաճելի իրավիճակ չէ ստեղծված եւ նկարտումներ կան մեր թշնամիների կողմից, մենք պետք է մի բան լավ հասկանանք, այս զորիկը պետք է կարողանար բացատրել այդ չեմ ուզում կոպիտ բառեր ասել, բացատրել, որ այ ընկեր, այստեղ խաղաղության մասին չի խոսքը, այստեղ պայմանագրի մասին չի խոսքը, այստեղ գնում է Հայաստանի դեմ մղվող քաղաքականության, որը կոչվում է արմենացիտ, ուզում են սպանել հայերին, ուզում են մեջտեղից հանել։ Ամբողջ Ղարաբաղի ամբողջ խնդիրը սրա շուրջն է պատտվում։ Ինչ է, այնտեղ լաչին, մաչին դրանք փոքր բաներ են վերջին հաշվով, մեծ հաշվով, ներողություն։ Երբ որ մարդը ասում է, որ ես կգամ Սևանը կգրավեմ, ես կգամ սա կանեմ, որովհետև դա իմ նահանգն է եղել եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսպիսի մտքեր կան։ Սա ֆանտասմագորիա է կարող է, բայց կա մարդկանց կողմից։ Դե մարդիկ էս հայրանում են, որ չի։ Հիմա տեսեք, երբ որ այս օրերին տվեցին հնարավորություն Իլխամ Ալիևին կառուցելու ատոմակայան, նրա մտքի ծայրին ինչ է, գիտեք, ստեղծել ատոմային զենք, միջուկային զենք, որովհետև Ղարաբաղում հսկայական քանակությամբ ներքում բան կա, ուրան կա, կքշեմ հայերին, կհայաթափեմ եւ կվերցնեմ, կսարքեմ ինձ համար բան, կունենամ ատոմային զենք, ինչու չունենամ, եթե Թուրքիան է ունենում, եթե Իրանը ունենում, եթե այնտեղ Սաուդյան Արաբիան արդեն երևի ամիսների հարց է բանակցություններ է վարում Պակիստանի հետ կուն Իսրայելը ունի։ Մենք ժամանակին չունեցանք դա էլ է մեր խելքից գալիս։ Ամերիկան ոչնչացրեց թիվ 1 ահաբեկչին։ Չէ։ Հիմա տեսեք, այդ ահաբեկիչները ամենամեծ վտանգը կայանում է նրանում, եւ Պուտինը ասեց այդ մասին իմիջիայլս, հենց այնպես չասեց 12000 ուրեմն այնտեղ ահաբեկիչներ կան, որոնք ամեն րոպե որից 5000-ը իմիջիայլոց օտարերկացիներ են, այդ թվում նաև ռուսեր, չեչենցիներ, ադրբեջանցիներ, եթե դրանք բացելի նման տարածվեն, այսա կարող է լուրջ վտանգ հանդիսանալ։ Հասկանում եք։ Պաստորեն վտանգը ոչ թե չեզոքացրեցին, այլ ճիշտ հակառակը։ Կրակի վրա բենզին վերցրեցին։ Որոշ առումով, հա, բայց դա իհարկե ողնաշարը կոտրվեց։ Իլիպի ողնաշարը կոտրվեց եւ այսօր էլ գիտեք, որ սպանեցին նրա ղեկավարին Բաղդադին։ Պարոն Ավասարյան, շնորհակալություն։ Խնդրեմ։ Հարգելի հեռուստադիտողներ, այսպեսին էր այսօր հայցեկարտը, զրուցում էի արտակարգ լիազոր դեսպան Արման Ավասարյանի հետ, շնորհակալություն նաև ձեզ ուշադրության համար։